Ես շարունակում եմ քայլել ու արարել, չնայած իմ կյանքի բոլոր խոչընդոտներին ու փոթորիկներին, քանզի Աստված է ինձ ուժ տալիս։ Նա ինձ սովորեցրեց գնահատել կյանքն ու սիրել մարդկանց անկեղծ սրտով։ Ես հասկացա, որ սերն ու բարությունը երբեք չեն կորչում, և երբ օգնում ես ուրիշներին, Աստված կրկնակի օրհնում է քեզ։ Երբ հավատքով ես քայլում, անհնարինը դառնում է հնարավոր և ամեն փորձություն մի նոր դաս ու հնարավորություն աճելու։ Խոչընդոտները հաճախ ստիպում են մեզ կանգ առնել, խորհել, գնահատել մեր արժեքներն ու վերագտնել մեր ճանապարհը։ Երբ ես սկսեցի ընդունել դժվարությունները որպես հնարավորություն, այլ ոչ թե պատիժ, իմ կյանքը լիովին փոխվեց։ Ես սկսեցի ավելի շատ գնահատել յուրաքանչյուր փոքրիկ հաղթանակ, ավելի շատ սիրել ու հասկանալ մարդկանց ու ավելի խորը կապ զգալ Աստծո հետ։ Այսօր, երբ ես ետադարձ հայացք եմ ձգում իմ անցած բարդ ուղուն, ես տեսնում եմ Աստծո ձեռագիրը։ Եվ իմ սիրտը լի է անսահման երջանկությամբ և երախտագիտությամբ։